Հաճախ փողոցում տեսնում ենք աղջիկների, ովքեր հագել են շատ կարճ շրջազգեստ։ Իսկ երբեմն մեծ կրծքերով աղջիկներ հագնում են շատ խորը դեկոլտե։ Այդ պահին համոզում ես նայել ոտքերին, համ ինչ-որ տարօրինակ անհարմարություն ես զգում։ Ու իրենց հետ զրուցելիս հայացքդ ակամա անընդհատ ընկնում է ներքև։ Այդ դեպքում պետք չի կաշկանդել։ Հանգիստ, նորմալ, երկար նայեք։ Նրանք հենց դրա համար են այդպես ակնվել, որպեսզի դուք նայեք այնտեղ։ Սա մեկ երում դարն է վերջի վերջում։